անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո, ամեն։ Բոլորը խնամող դեր, քու սուրբ երգյուղդ բահաբան թիր աչկերուս, որ այլևս անարակ ու ցանգացող աչքով չնայիմ, եւ ականջներուս, որ հաջույք չսկամ չար խոսքեր եւ հայություն լսել, եւ Փերանիս, որ սրություն չխոսիմ եւ չանի ձեմ, եւ սրդիս, որ չարություն չխորհիմ, եւ ցերքերուս, որ աներավություն չկործեմ, եւ ոտքերուս, որ աներության ճամփաներեն չկալեմ, այլ ուղե ասոնց շարժումը, որբեսի միշտ քու բադրաներուդ համացայն ըլլան ամեն բանի մեջ, եւ ողորմե քու արարածներուդ եւ ինձի մեղքերու մեջ գործվածիս, սուրբնես ես շնորհալի։ Բարի լույս, բարի արևոտ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի սպիրկա հայեր, կողջունենք ձեզ մայր հայրենիք Հայաստանի սրդեն Երևանեն, Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցած Եղբայրության հոգեոր ամբիոնին անուններով, եւ մեր երախտագիտությունը գահիտնենք Հոր Աստծո, որ հանգիստ եւ խաղաղ գիշերը մի հետ ահավասիկ անգամ եւս մեր աչքերը փանալու այդ շնորհքը արավ մեզի բոլորիս, մինչ ուրիշներ մեկնեցան այս աշխարհեն դարբեր դարբեր վիճակներով, եւ փառապանությամբ կսկսենք մեր օրը մեր շնորհակալություն հայտնելով եւ մեծարելով իր սուրբ անունը, որուն արժանի է։ Այսօր միդենթերցենք հետեւյալ խորակրով հատվածը՝ ուրախությամբ դանիլ փորձությունները։ Եղբայրներ, դուք ձեզ շատ երջանիկ համարեցեք, երբ զանազան փորձություններում մեջ գինակ։ Հակոբոս 1:2։ Հակոբոս Արաքյալ գհրավրե Քրիստոսի հետևորդները իրենք զիրենք երջանիկ համարելու, երբ զանազան փորձություններում մեջ գինան։ Այլ խոսքով, ուրախությամբ տանելու գյանքի փորձություններն ու նեղությունները։ Քանի հավատացյալներ ունինք, որոնք իսկապես ուրախությամբ կդանին փորձությունները, քանի հոգիներ ունին Քրիստոսի հետևորդներու շարքին մեջ, որոնք իրենք զիրենք երջանիկ կհամարեն եւ փորձություններու ենթարկվին, մենք Քրիստոսի հետևորդներս ուրախանանք, եւ փորձություններու ենթարկվինք, ուրախանանք, եւ Քրիստոսի անվան համար կծաղրենք։ Այսօր հավատացողներ կան, որոնք անուղապար ուսուցումներու կհետևին, եւ որոնք կուսուցանեն, թե հավատացյալը պետք չէ փորձություններու ենթարկվի։ Այդպիսները համոզված են, որ փորձությունը հավատքի բագասի երևանք է։ Ուժեղ հավատացյալը կսերանոնք, պետք չէ անհանգստանա փորձություններու ներկայությամբ։ Այդպես ստողներուն հարց կուտանք. Աստվածաշունչին մեջ ուր կրված է, թե հավատացյալը պետք չէ փորձություններ ենթարկվի, կամ նեղություններ ունենա, կամ ուր կրված է, որ փորձություններու ենթարկվիլը հավատքի բագասի հետևանք է։ Շարունակելի։ Ուրեմն այսօրվա հորդորը այս է մեր բոլորին, մեր գոչումը դրտմեցուցիչ փորձությունները ուրախությամբ տանիլն է, սիրելիներ։ Թող այս մտորումներով սկսինք մեր օրը, եւ մեր մաղթանքն է, որ բոլորը դալ աղոտքով սկսիք հույսով եւ լավատեսությամբ օրը, եւ միշտ պատրաստ լալ ամեն դիսակի ցախորտություներու, փորձություներու, հաջողություններու եւ ուրախություններու առջեւ, որովհետեւ երբուկն է մեր կյանքի մաս կգազմեն, եւ այդ բոլորն ալ մեր կյանքերը գիշինեն ու գերդեն ժամանակ առ ժամանակ։
Թող Աստված ձեզի բավարարի լա, ունենակ անփորձանք, լավ դրամատուրգիամբ, բարի խաղաղ անփորձանք օրը սիրելներ։